հայրենակիցներ, մի խնդրանք ունեմ ձեզ, չգիտեմ, կարող է շատ կոպիտ հնչի, բայց այս պիտի ես ձեզ ասեմ։ Ուրեմն, երբ որ ես 15 տարեկան էի ու մինչև 15 տարեկանը, մենք ընդհանրապես հաց չունեինք ուտելու ու մենք ուտում էինք սուխարի։ Լինում էր, որ մենք սուխարի էլ չունեինք, բայց իմ մաման կամ ես երբեք ողորմություն չենք խնդրել ոչ մեկից։ Մենք աշխատել ենք, մենք ինչքան ունեցել ենք, կերել ենք, հավատացել ենք, որ մի օր լավ է լինելու։ Ես ձեզ աղաչում եմ, վերացրեք այդ աղքատ մտածելակերպը ողորմություն խնդրելու։ Գնացեք աշխատեք։ Իմ մաման պաղպաղակ է վաճառել դրսում արևի տակ վարվելով եւ մետրոյի տակ օճառ է վաճառել, որ ես հաց ուտեմ։ Գնացեք աշխատեք։ Ես էլ դռնեդուռ ընկել կոսմետիկա եմ ծախել։ Հերիք է ողորմություն խնդրեք։ Գիտեմ, որ երկրում ահավոր իրավիճակ է, այդ երկրում միշտ էլ ահավոր իրավիճակ ա եղել, այնց չի որ ասենք բանա, հա, փոխվե։ Ստեղծեք, լիքը մարդ կա այդ երկրում ստեղծում է։ Դուք եղեք այդ ստեղծողներից մեկը, ես չգիտեմ ինչ կարաք անեք։ Հասկանում եք, ես պատուհան եմ սրբել։ Ես մարդիկ գնում էին ինստիտուտ իմ տարիքի երեխեքը, ես կանգնած այդ ինստիտուտի դիմացի կաֆեի պատուհաններն էի սրբում։ Ինձանից լավն է գնացեք աշխատեք, ստեղծեք։ Ես աշխատում եմ, օգնում եմ իմ ընտանիքին, իմ ընկերներին։ Հասկանում եք, ես այստեղ եկել եմ փող աշխատեմ, ոչ թե եկել եմ, որ փող բաժանեմ։ Մի ուզեք ինձանից փող, երբ որ պետք լինի, ես այդ փողը հավաքում եմ, ուղարկում եմ վիրավոր տղերքին, զոհվածների ընտանիքներին, պետք լինի էլի կանեմ, հա։ Մի ողորմություն խնդրեք, աշկիցս ընկնում եք։ Ուզում ասեի, բայց ինչ ասեմ, դուք արդեն հասել եք նրան, որ fake կեղծ account-ներ եք բացում, երկու հատ վիրավոր զինվորի նկար եք դնում, մնացածը ձեր նիվի նկարներն է։ Ու ասենք օգնություն եք ուզում խնդրեք, ասենք ամոթ է, եկքյա մարդ եք, գնացեք աշխատեք, չգիտեմ բանվորություն արեք, մաքրություն ամենավերջին աշխատանքը դա աշխատանք է, գնացեք աշխատեք, ինձանից լավը չեք, ազգս դարել է ողորմություն խնդրող, այն որ մորս ծարև, խի մենք տենց ազգ էինք, կյանքից մեջ սոված լնեմ օգնություն չեմ խնդրի, եթե դու սոված ես, դու ես մեղավոր, մնա սոված, այնքան մինչև կջոգես, որ պտի գնաս աշխատես, եթե երեխեքդ են սոված, ամոթ քեզ, որ դու չես գնում աշխատես, ես համոզված եմ, որ նույնիսկ Աֆրիկայի ամենավերջին գյուղում կա աշխատանք, սո գլուխս մի տարեք, որ դուք փող չունեք ձեր երեխեքը, որ բանը կշտանան, իմ մերը ոնց է մեզի պահել, այ քեզի բան, մենակ կնի 38 տարեկան, աշխատեմ ինձ ու քրոջս պահել է, գնացեք աշխատեք, արա, գնացեք, չգիտեմ, մի բան առուծախ արեք, 5 դրամով արեք, 10-ով ծախեք, չգիտեմ ոնց, մերա ես բացատրում եմ ոնց լինեք իմ վիդեոներով, սովորեք, արա, գիրք կարդացեք, որ ես փողից եմ խոսում, հա, motivation վիդեոներ եմ անում, մոտիվացիա տվող, ես դրանով ուզում եմ ձեզ օգնեմ, ձեզ ասեմ ես ինչ նաստրոյի մեջ եմ եղել, որ ես կարողացել եմ աշխատել, եթե ես խոսում եմ փողից, այդ չի նշանակում, որ ես պատրաստ եմ իմ փողերը բաժանեմ, գնացեք ձեր փողերը աշխատեք, ինձանից փող չուզեք սրանից հետո, ես գիտեմ ում օգնեմ, ու ես օգնում եմ, միշտ, ում որ պետք է, ում ես հարկ եմ համարում, որ օգնեմ, հերիքա ողորմություն խնդրեք, դուք ողորմելի ազգ չեք, մի հատ թափ տվեք ձեզ, գնացեք գյուղերը, չգիտեմ, հող մշակեք, կարտոշկա ծախեք ու գազար ծախեք, ամոթ, հա, փող աշխատեք, մի հատ օգնությունը, որ ես ձեզ կարամ տամ, վիդեոներս նայեք, 1000 հատ վիդեո կա էջիս մեջ, դրեք ու նայեք, ալարում եք, ասենք մաքսիմում 10 րոպեանոց վիդեոներ է, ես ընդե գրել եմ, սաղ ստեից է գալի, եթե դու փող չունես, ոչ թե ղեկավարությանը քրֆելով, այս ինչ շատ սարքին մեր երկիրը, ոչ, մի քրֆեք ղեկավարներին, իրանք տենց են մնալու են, իրանք ձեզ չեն օգնելու, չեն բերելու ձեզ հաց տան, դուք էլ այդ երազանքների մեջ եք, դու պտի աշխատես փող, դու պատասխանատվությունը վեկա քո վրա, հերիք Ամերիկայից օգնություն խնդրեք կամ ուրիշ տեղերից, այ քեզի բան կարող է գիտեք մենք սոված չենք եղել այդ երկրում, վիզ դրեք, լսեք վիդեոներս, պազիտիվ եղեք, սկսեք լավը մտածել, ձեր կյանքի համար ես չպիտի լավը մտածեմ, դուք պիտի ձեր կյանքի համար լավը մտածեք, որ լավը գա, այ քեզ բան, խոսում ես, հլը իրանց մենտալիտետը էլի զգացեք, ուրեմն եթե դու փողից ես խոսում, դու լիքը փող ունես ու դու պատրաստ ես իրանց բաժանես, ու իրանք սկսում են քեզանից փող ուզել, այդ ինչ ուղեղա, աղքատի ուղեղա, աղքատի, որ դու նստած մտածում ես ումից
փող ուզեմ, ով շատ փող ունի։ Դու չես մտածում, որ ես ունենամ, ես տամ, ես վիզ դնեմ, ես աշխատեմ։ Ասենք այդ ինչ մտածելակերպ է, այդ աղքատի մտածելակերպը, թարգեք, մեռնեմ ես ձեր ջանին։ Դու գիտեք ձեզ ինչքան եմ սիրում, նստում եմ, վիդեոներ եմ զապիսանում, ձևն եմ ասում ես ոնց եմ արել, կապ չունի, որ երկրում ես ապրում Ամերիկայի, թե Ամերիկա, թե Հայաստան, ես ստեղ ավազ եմ կրել, մինչև հիմա, որ պետք կլինի այդ ավազը կկրեմ, ոչ մի հայ կնիկ այդ ավազը չի կրի, որտև ծանր է, ոչ էլ աղջիկ, բայց պետք եղած վաղ կրում եմ, գնացեք ազատ ավազ կրեք, ձեր երեխեքին կերակրեք, կներեք, որ բորբոքված եմ խոսում, չեմ ուզում ես իմ ժողովրդին տենամ ասենց, ինչու մեղադրում եք բոլորին, բացի ձեզնից։ Պետությունն է մեղավոր, ես հասկանում եմ, պատերազմից հետո ավելի դժվար է լինում, բայց մենք ասենց օրեր էլի ենք ունեցել։ Ես ծնված եմ եղել այդ օրերին, հասկանում եք, մեր 36-ը բնակարան կար մեր շենքում։ Երբ որ հոսանք չկար, հաց չկար, ոչ մի բան չկար, մենակ եռացրած ջուր կար, մեր հարևանի աղջիկը թեյնիկով այդ եռացրած ջուրն էր բոլորին բաժանում, որ գոնե խմենք տաք մնանք, դուք հասկանում եք, ես ինքս գնացել եմ սողոցով փեդ եմ սողոցը բերել եմ, որ այդ օրը տաք մնանք, բայց հաց չի եղել ուտելու։ Էս ինչ եք դուք ինձ ասում։ Վիզ դրեք, արա, վիզ դրեք աշխատեք, ամոթ է, եթե ձեր երեխեն այսօր սոված է։ Ինձ մի ասեք, այդ իմ պատասխանատվությունը չի, ես չունեմ երեխա։ Գիտեք, ոչ թե ջղայնացած եմ, չարացած եմ, չէ, լացս է գալի։ Էլ չգիտեմ ոնց բացատրեմ ես այս ժողովրդին, որ իրանք լավ լնեն, ոնց ասեմ, ինչեր են ասեմ։ Ջղայնացած չեմ։ Ուղղակի վրդովված եմ։ Գնացել էի, բամյա էի առել, որ հաց սարքեմ։ Ախորժակս փակվեց։ Ոչ մի բան չեմ ուզում ուտեմ։